մեր ընթերցումներն էլ հին գտակարանից լինելով մեզ պատրաստում են նոր գտակարանին։ Հին ուխտը ընդամենը շեմ, նախաշեմ էր, ընդհանուր կերպով փորձ է պատկերացում տալու, թե ինչ է Քրիստոս անելու, որովհետև ինչպես Խեղդացիներին այդ գրքի 16-րդ գլուխն է ներկայացնում քավության նոխազի հետ կապված զոհաբերությունները, չէ՞, այդ թե ինչպես է մեղքերը քավվում, Պողոս Արաքելը դա գեղեցիկ կերպով համեմատությունն է ցույց տալիս, այնպես դրանք բոլորը նախօրինակն էին Քրիստոսի զոհաբերության։ Եվ այնպես, ինչպես որ քավության նոխազը իր վրա պիտի վերցներ բոլորի մեղքը, այս դեպքում, այսինքն տարին մեկ, որ արվում էր եւ քահանապետը մտնում էր սրբությունների սրբոց, հետո Եվրասներին ուվասնամակում շատ գեղեցիկ կերպով ցույց է տալիս, որ այդ բոլորը նրա համար էր, որպեսզի մարդիկ հետո Քրիստոսով իրական փրկության նախադուրը տեսած լինեն, պատրաստվեին դրան։ Մեծ պահքի այս ընթացքում այս ընթերցումները ներսի մեր միտքը, մեր հոգին, մեզ ամբողջությամբ պատրաստում է, որպեսզի ավետարանական խոսքը մաքուր ընդունենք, որ հասկանանք, հա, ինչին է ուղված մեր ամբողջ այս ճգնության, պահեցողության, ներքին ինչ-որ չափով մարմնական և այլ տեսակի նեղությունները։ Հետևաբար, երբ մենք ընթերցում ենք այս հատվածները, կուզենամ, որպեսզի մեր բոլորիս համար էլ հոգևոր պատրաստության կոչ դիտարկվի այս ընթերցումներից ցանկացած մեկը։ Ընթերցում եմ թագավորությունների առաջին գրքից։ Հեղին շատ էր ծերացել, իսկ որդիները շարունակում էին իրենց ընթացքը և նրանց ճանապարհը չար էր։ Այդ օրերին այլ ազգիները հարձակվեցին Իսրայելի վրա։ Իսրայելը նրանց դեմ պատերազմի ելավ և Աբենեզերում բանակատեղի դրեց, իսկ այլ ազգիները բանակատեղի դրեցին Աֆեկում։ Այլ ազգիները ճակատամարտ տվին Իսրայելի դեմ, պատերազմ սկսվեց և Իսրայելը այլ ազգիներից պարտվեց։ Ռազմի դաշտում 4000 զինվոր ընկավ։ Երբ ձորքը վերադարձավ բանակատեղի, Իսրայելի ծերերն ասացին. «Ինչու՞ տերն այսօր մեզ պարտության մատնեց այլ ազգիների առաջ»։ Սերովից մեզ մոտ բերենք մեր Աստծո ուխտի տապանակը, որ մեզ մոտ լինի և մեզ փրկի մեր թշնամիների ձեռքից։ Ժողովրդը մարդիկ ուղարկեցրեց, որոնք այնտեղից բերեցին քերովբերների միջև նստած զորությունների տիրոջ ուխտի տապանակը։ Հեղիի երկու որդիները, Օփնին ու Փենեսը, Աստծո ուխտի տապանակի հետ գնացին։ Երբ տիրոջ ուխտի տապանակը բանակատեղի բերվեց, ամբողջ Իսրայելը մեծաձայն ավաղակեց և երկիրը թնդաց։ Լսելով ավաղակի ձայն, այլ ազգիներն ասացին. «Այսինչ բարձրագոչ աղաք է Եբրայեցների բանակատեղիում»։ Նրանք իմացան, որ տիրոջ տապանակն են բերել բանակատեղի, այլ ազգիները վախեցան ու ասացին. «Նրանց աստվածները եկել են բանակատեղի, փրկիր մեզ այսօր, Տեր»։ «Վայ մեզ, քանզի ասպիսի բան չկար երեկ ու նախորդ օրը»։ «Վայ մեզ, ով կփրկի մեզ այդ հզոր աստվածների ձեռքից»։ Սրանք այն աստվածներն են, որ Եգիպտոսին ամեն տեսակ հարվածներ հասցրին նաև ամբողջ ճանապատում։ «Գոտե պնդվեցեք և տղամարդ եղեք, ով այլ ազգիներ»։ Չլինի թե ստրուկ դառնաք Եբրայեցիներին, ինչպես որ ձեզ նրանք ստրուկ եղան։ «Տղամարդ եղեք և պատերազմեցեք նրանց դեմ»։ Այլ ազգիները պատերազմեցին նրանց դեմ և բոլոր իսրայելացիները փախան դեպի իրենց հարկերը։ Շատ մեծ կոտորած եղավ և իսրայելացիներից 30,000 հետևակ ընկավ։ Աստծո տապանակը գերվեց, իսկ հեղիի երկու որդիները, Օփնին ու Փենեսը, սպանվեցին։ Այդ օրը մի համինացի մարդ բանակատեղից վազելով եկավ սերով։ Նա պատառոտել էր իր զգեստները և գլխին հողած էր։ Երբ հասավ, հեղին տաճարի դռան առաջ նստած էր աթոռին ու ճանապարհին էր նայում, քանզի նրա սիրտը տագնապի մեջ էր Աստծո տապանակի համար։ Այդ մարդը քաղաք մտնելով գույժը հաղորդեց ու քաղաքն աղաղակեց։ Հեղին լսելով աղաղակն ասաց. «Այդ ինչ աղաղակ է»։ Մարդ նշտապ եկավ, որ գույժը հաղորդի հեղին։ Հեղին 98 տարեկան էր, աչքերն այնքան էին տկարացել, որ չէր տեսնում։ Հեղին իրեն շող մարդկանց ասաց. «Այս ինչ աղաղակ է»։ Մարդը շուտապույտ մտավ հեղի մոտ և ասաց նրան. «Ես եկել եմ բանակից, ռազմադաշտից այսօր եմ փախել»։ Հեղին ասաց. «Ինչ է պատահել, որդիակ, պատմիր ինձ»։ Պատանին պատասխանեց. «Իսրայելացիներ այլ ազգիների առջևից փախան»։ Ժողովուրդը մեծ կոտորածի ենթարկվեց, քո երկու որդիները, Օփնին և Փենեսը, սպանվեցին, իսկ Աստծո տապանակը գերվեց։ Երբ նա հիշեց Աստծո տապանակը, հեղին աթոռից հետ ընկավ դռան մոտ, նա ողնաշարը ջարդվեց և մեռավ, քանի որ ծեր ու ծանրացած մարդ էր, նա Իսրայելի մեջ 20 տարի դատավորություն էր արել։ Մյուս ընթերցումը Արակած գրքից է։
Որդիակ մի անարգիր տիրոջ խրատը և մի դժգոհիր նրա հանդիմանությունից։ Քանզի Տերն ում սիրում նրան խրատում է և պատժում է նրան ու մնդունում է որպես որդի։ Երանի այն մարդուն, որ իմաստություն կգտնի և այն մահկանացուին, որ հանճար կստանա։ Քանզի իմաստությունն ավտանգ է, քան ոսկե վարծաթի գանձերը։ Այն առավել հարգի է, քան անգին քարեր և չկա ոչ մի չարբան, որ հակարակ կանգնի նրան։ Յուրաքանչյուրին, ով մերձեցել է իմաստությանը, հայտնի է, որ այն ամենը, ինչ հարգի է համարվում, չունի դրա արժեքը։ Քանզի նրա աջ ձեռքում երկար օրեր ու կյանքի տարիներ, նրա ձախ ձեռքում փառք և հարստություն կա։ Նրա բերանից բխում է արդարություն, իսկ իր լեզվի վրա նա կրում է օրենք և ողորմություն։ Նրա ճանապարհները բարուն ճանապարհներ են և նրա բոլոր շավիղները խաղաղության։ Նա կյանքի ծառ է բոլոր նրանց համար, ովքեր ապավինում են նրան, և վստահությամբ հենվում նրա վրա, ինչպես տիրոջ վրա։ Աստված իմաստությամբ դրեց երկի հիմքերը և իմացականությամբ հաստատեց երկինքը։ Իր հանճարով անդունդներ բացեց և ամպերն անձրևներ տեղացի։ Որդիակ, մի անտեսիր, այլ պահիր իմ պատվիրաններն ու խորհուրդներն ու իմաստությունը, որպեսզի ապրի քո հոգին, և դրանք քո պարանոցի վրա զարդ լինեն, բուժում լինեն մարմնիդ համար և ոսկորներիդ համար դարման, և դու ապահով կգնաս քո բոլոր ճանապարհներով ու ոտքդ չի սայթաքի։ Եթե նստես, աներուխ կլինես, եթե քնես, քունը անուշ կլինի, և չես երկնչի հանկարծահաս սարսափներից, ոչ էլ ամբարիշների վերահաս արձակումներից, որովհետև Տերը կլինի քո բոլոր ճանապարհների վրա և ոտքդ հաստատուն կպահի, որ չսայթաքես։ Մի հապաղիր, կարոտյալին բարույկ գործել, երբ քո ձեռքը կարող է օգնել նրան։ Չասես, թե գնա կգաս վաղը կտամ, ինչ դեռ կարող ես բարությունը տանել, քանի որ չգիտես, թե վաղն ինչ է բերելու քեզ։ Չարիք մի նյութ իր բարեկամի դեմ, որը վստահում է քեզ և ուհիս է դրել քեզ վրա։ Զուրտը մի թշնամացիր մարդու հետ վիճելով, որ նա քեզ չարիք չբերի։ Զգուշացիր չարագործ մարդկանց նախատինքներից և մի նախանձիր նրանց ճանապարհներին, քանզի անօրենը պիղծ է տիրոջ առջև և չի հաղորդակցվում արդարների հետ։ Տիրոջ անեծքն ամբարիշների տներում է, մինչդեռ արդարների տներն օրհնվում են։ Տերը հակառակ է ամբարտավաններին, նա խոնարհներին է շնորհ տալիս։ Փառքը պիտի ժառանգեն իմաստուններ, իսկ ամբարիշները պիտի բազմացնեն իրենց անարգանքը։ Որդիներ, լսեցեք ձեր հոգին։ Եվ անսացեք ճանաչելու իմաստությունը, քանզի ձեզ բարի պարգևներ պիտի տամ, մի թողեք իմ պատվիրանները, որովհետև ես հնազանդ որդի էի հորս համար և սիրել էի մորս աչքին։ Նրանք սովորեցնում էին ինձ և ասում, թող մեր խոսքը հաստատվի քո սրտում, պահիր մեր պատվիրանները և ապրիր, իմաստություն ձեռք բեր, խելք ձեռք բեր և մի մոռացիր, մի արհամարի իմ բերանի պատգամներ և մի շեղվիր իմ շուրթերի խոսքերից, մի թող իմաստություն և նա կպաշտպանի քեզ, սիրիր այն և նա կպահպանի քեզ։ Իմաստություն ձեռք բեր, ահա զգոնության սկիզբը, և խելացի եղել քո կյանքի բոլոր ճանապարհներին։ Պարփակվիր իմաստությամբ և նա պիտի բարձրացնի քեզ, մեծարիր այն և նա քեզ կառնի իր գիրկը, նա շնորի պսակ կդնի քո գլխին և փառքի պսակով կպահպանի քեզ։ Լսիր որդիակ և ընդունիր իմ խոսքերը, և քո կյանքի տարիները պիտի շատանան և պիտի ավելանան քո կյանքի ճանապարհները։ Ես իմաստության ուղիներն եմ ուսուցանում քեզ, ես սովորեցնում եմ քեզ ընդանալ ուղիղ շավիղներով, որպեսզի եթե գնաս ածքի թափանվի, եթե վազես երբեք չհոգնես։ Ամուր բռնիր իմ խրատը և բաց չթողնես այն, այլ պահիր, որովհետև քո կյանքն է այն։ Մի գնա ամբարիշների ճանապարհով և մի նախանձիր անօրենների ճանապարհներին։ Եվ մյուս ընթերցումը Երեմիայի մարգարեությունից է։ Լսեցեք տիրոջ պատգամը, այսպես է ասում Տերը. Մեթե ես Իսրայելի համար անապատ եղա կամ ավելի խոպանացյալ երկիր, որ ինձ ժողովուրդն ասաց, անտերուչ կշրջենք, բայց քեզ մոտ չենք։ Մեթե հարսը կմորանա իր զարդը և կույսն իր լանջակեղ գոտին, իսկ իմ ժողովուրդը երկար ժամանակ մորացավ ինձ։ Քո ճանապարհին ուրիշ ինչ միջոցներ պիտի դիմես սիրո հաճույք գտնելու համար։ Բայց դու ոչ միայն այդպես արեցիր, այլ նույնիսկ անզգամացար և պղծեցիր քո ճանապարհները։ Ձեռքերի մեջ հայտնաբերվեց թշվառ ու անմեղ մարդկանց արյունը, ոչ թե վիհերում գտա նրանց, այլ բոլոր կաղնիների մոտ։ Դու ասացիր, թե անմեղ եմ, թող նրա բարկությունն հեռանա ինձանից։ Ավասիկ, ես դատաստան եմ տեսնելու քեզ, որովհետև դու ասացիր, թե չմեղանչեցի։ Դու արհամարեցիր ինձ, միշտ կրկնելով քո ընթացքը, բայց դու Եգիպտոսից էլ պիտի ամաչես, ինչպես Ասորեստանից ամաչեցիր։ Այնտեղից էլ պիտի դուրս գաս ձեռքերդ գլխի վրա բռնած, քանզի Տերը մերժեց այն, որ քո հույսն էր, և նրանով այլևս հաջողություն չպիտի գտնես։ Եթե մարդն արձակի իր կնոջը և սահերանա նրանից և ամուսնանա ուրիշ տղամարդու հետ, ապա նորից հետ գա նախկին մարդու մոտ, արդյոք այդ կինը ամբողջապես պղծված չի լինի։
Իսկ դու բորնկացար բազում առաջնորդների հետ եւ վերադարձար ինձ մոտ, ասում է Տերը։ Բարձրացրու աչքերդ, ուղիղ դեպի առաջ նայր եւ տես, թե քո ճանապարհներին ուր ասես, որ պղծությամբ չթաթախվեցիր։ Ագրավի պես մենակ ու անօգնական նստես իր այդ ճանապարհներին ու քո բորնկություններով ու չարություններով երկիրը պղծեցիր։ Իգաթակություն բազում առաջնորդներ ունեցար, բորնիկ կնոջ կերպարան կարար եւ բոլորի մոտ կորցրիր քո ամոթը։ Չընդունեցի ինձ իբրև տաճար, իբրև հայր եւ իշխան քո կուսության։ Միթե Տերը հավիտյան բարկացած պիտի մնա եւ բարկությունն ընմիշտ պիտի պահի։ Ահա այսպես ասացիր դու, կորտեցիր այդ բոլոր չարիքները եւ զորացար։ Որսի արքայորով Տերն ինձ ասաց. Տեսար թե ինչ արեց Իսրայելի այդ բնակչությունը։ Գաղտնի գնաց եւ այնտեղ բոլոր բարձր լեռների վրա ու բոլոր սաղարթախիտ ծառերի տակ բորնկացավ։ Այդքան բորնկանալուց հետո ես նրան ասացի. «Ինձ մոտ դարձիր», բայց չդարձավ։ Նրա ծոփության նականատես եղավ ուխտադրուշ Հուդայի երկիրը։ Երբ Իսրայելի բնակչությունն ամբողջովին տարվեց շնության եւ բռնվեց դրա մեջ, արձակեցի նրան. «Ապա հարձանի թուղթ տվի ձեռք ու ես տեսա, որ նա ուխտադրուշ քույրը Հուդան չզարուրեց, այլ գնաց ու ինքն էլ բորնկացավ»։ Նա իր բորնկությամբ, որ չնչին բան էր համարում, երկիրը պղծեց քարի ու փայտի հետ շնանալով։ Այս ամենից հետո, ասում է Տերը, նրա ուխտադրուշ քույր Հուդը դարձավ դեպի ինձ ամբողջ սրտով, այլ դարձավ ստությամբ։ Իսրայելը, ասում է ինձ Տերը, արդարացրեց իր ապստամբությունը ուխտազանց Հուդայի համեմատությամբ, ավասիկ գնա եւ այս պատգամները հրճակիր հյուսիսի կողմերում ասելով. «Ինձ մոտ դարձիր, ով դու Իսրայելի բնակիչ», ասում է Տերը. «Ես քեզ վրա չեմ բարկանա, քանզի ես ողորմած եմ», ասում է Տերը. «Ձեր դեմ հավիտյան ողջ չեմ պահի»։ Բայց դու գիտակցիր քո անօրենությունները, որովհետև դու անբարեշտացար քո Տեր Աստծո դեմ, եւ օտարների համար քո ճանապարհները տարածեցիր բոլոր սաղարթախիտ ծառցակ, իսկ իմ ձայնը չլսեցիր», ասում է Տերը։ «Իզնից հրացած որդին էր, դարձեք ինձ մոտ, որպես ես ձեզ տիրեմ», ասում է Տերը։ «Կառնեմ ձեզ, ամեն քաղաքից մեկին եւ ամեն ցեղից երկուսին ու կտանեմ ձեզ Սիոն, իմ սրտին հաճելի առաջնորդներ կտամ ձեզ, թող նրանք իմ աստության փոխություն անեն ձեզ, ու երբ երթի վրա այն օրերին դուք բազմանաք ու աչեք», ասում է Տերը, «այլևս չեն ասելու, Իսրայելի սուր ուխտի տապանակը չի իշվելու այն, նրա անունն այնտեղ չի տրվելու, այլևս չի փնտրվելու այն և չի վերաշինվելու»։ Ուրեմն, սիրելներ, մենք տեսնում ենք, որ այս երեք ընթերցումների մեջ հետաքրքիր կերպով կա հոր և որդու հարաբերության քննություն։ Այնտեղ հեղին իր որդիներին, քանի որ խնամք չէր ծարել, որպեսզի այնպես լինեին, ինչպեսին պիտի լինեին տիրոջ քահանաները, այնպես ինչպես որ առակած գրքում ասում է, հա, որդիակ, եթե դու իբրև որդիակ ես, հա, ուզում որ դիտարկեմ քեզ, ուրեմն պիտի պատրաստ լինես պորտությունները, եւ բավական խիստ կերպով մի տեսակ դաստիարակչական տեսակներն է ցույց տալիս, թե ինչպես է վերաբերում, հա, հոգեվոր կերպով հայրը որդուն։ Եվ այստեղ էլ տեսնում ենք Իսրայելի այս օրինակում Երեմիայի մարգարեության Իսրայելն է դիտարկում իբրև զավակ, Աստծո որդիներ եւ Աստված իբրև հայր, ասում է, քո կուսության հայրը իշխան ես ընդունել։ Եվ այս երեքի մեջ էլ մենք տեսնում ենք դավաճանության օրինակներ։ Տեսնում ենք, որ զավակները հորը իբրև հայր չեն ընդունում, չեն հարգում, եւ այն պարտականությունը, որ իրենց տրված էր, դրա մեջ մաքուր չեն լինում։ Եվ այս երեքի մեջ մի տեսակ գալիս է համալրություն, լրումն ամբողջությամբ, նայեք, Երեմիայի մարգարեությունը Աստծո ուղիղ խոսքն է։ Այդ եթե այնտեղ տեսնում ենք, չէ, ասում է, հստակ Աստված ասաց, եթե այնտեղ խրատները, տեսնում ենք թագավորության գրքում ուղղակի պատմության միջից է բխեցվում Աստծո պատգամը, այստեղ ուղղակի կերպով ասում է, դու սա արեցիր։ Եվ դրա համար շատ կարևոր է, որ մենք այս հատվածի մեջ անդրադառնանք հետաքրքիր այս համեմատությանը։ Գիտեք, որ հերյաները երկու թագավորություն ունեն, երկու ցեղով առանձին Հուդայի թագավորությունը և 10 ցեղ առանձին Իսրայելի թագավորությունը։ Հիմա օրինակ է բերում, ասում է, Իսրայելի թագավորությունը մերժեց, ապստամբեց, հա, գնաց այլ ազգիների ճանապարով և ասում է, շնացավ։ Եվ ասում է, Հուդան, դատեսնելով Հուդայի թագավորությունը, քո քույրը Հուդան, ասում է, չզարուրեց, ասում է, գնաց նույն ճանապով, նորից նույնն արեց։ Եվ ասում է, Իսրայելի թագավորությունը ինձ համար ավելի ընդունելի եղավ, որովհետև ասում է, ինքը այդ բանի մեջ անկեղծ էր, իսկ Հուդան, ասում է, ցույց տվեց, թե դառնում է, բայց շարունակեց իր շնությունը, իսկ ստությամբ, կեղծիքով ապաշխարություն ցույց տվեց, այնինչ չկարդա։ Եվ դրա համար ասում է, իրան մերժում եմ,
Եվ գնացեք իսրայելացիներին, որոնք այդ ապստամբության մեջ անկեղծ այդ դրա մեջ են, ասեք, հետ դարձի։ Աստված կընդունի քո հետ դառնալը, որովհետև տեսնում ես ինքդ, որ անկեղծ ես։ Այնպես ինչպես որ մեզանից շատերն են հոգևոր կյանքի այս ճամփորդության մեջ հաճախ կարող են Պողոսյան ապստամբություն ունենալ, հա, այն Սողոսի, հա, որ Աստված ինչպես է թույլ տալիս, որ իր անունը հայոյվի, ինչպես է թույլ տալիս, որ այսքան աղանդավորներ դուրս գան, եւ դրա համար ես պիտի հալածեմ սրանց։ Այդ ներքին ապստամբությունն է Աստծո նախանձախնդրության ոճի մեջ, հա։ Մեկ ուրիշ տեղում մարդը կարող է այս նույն կեր մտածելով, որ Աստուն անում, դատի մեկ ուրիշին, եւ Աստված սրտին նայելով կասի, հետ դարձիր, սխալ եմ ընթացքդ, բայց տեսնում եմ անկեղծ ես դրա մեջ։ Դա ինձ համար ավելի ընդունելի է, քան կեղծ ապաշխարությունը, քան մեկը ցույց տա, որ այսպես ես սխճում եմ բաներողություն, բայց նույնը անի եւ ավելի վատ է։ Այդ տեսակ կրկնապատիկ է դառնում այդ մեկը։ Դա շատ կարևոր է ազնվության խնդիրը, անկեղծության խնդիրը, սեփական անձի հետ։ Ես ինչ եմ ուզում, եւ դա Աստծո առաջ ինչպես եմ ձևակերպում։ Եվ այստեղ շատ հետաքրքիր այդ օրինակն է տրվում, որ հրեաները հույսը դնում էին դապանակի վրա, բայց իրենց կյանքը չէին փոխում։ Եվ դրա համար ասում է, չեմ թողնելու, որ վերաշինվի այդ դապանակը։ Տեսեք Երեմիայի մարգարության մեջ։ Ինձ մոտ դարձիր, ասում է Իսրայել, եւ այլևս ասում եմ, չպիտի թողնեմ, որպեսզի ասեն. ահա Իսրայելի ուխտի տապանակը։ Եվ այստեղ տալիս է ընկալումը նաև մնացորդած սերունդի։ Իսկ եթե Տեր Աստված, ինչու՞ եք այսպեսի տող կա, որ եթե Աստված մեզ սերունդ թողած չլիներ, Սոդոմի ու Գոմորի պես պիտի լինեի։ Հիմա այդ սերունդի ընկալումն է նաև տալիս, երբ ասում եմ, ինձանից հեռացած որդիներ, դարձեք ինձ մոտ, որպեսզի ես տիրեմ ձեզ, կառնեմ ձեզ ամեն քաղաքից մեկին և ամեն ցեղից երկուսին, ու կտանեմ դեպի Սիոն։ Հա կընտրեմ իրենց միջից, և իրենք կդառնան ձեր առաջնորդները, ասում է, և իրականության մեջ դուրս կգա, կենթանի հարաբերության մեջ, հա, իմ հաճելի եղած առաջնորդներով ձեզ ճանապարհ ցույց կտամ, քան թե ձեր շնաբարով վարքը և ուխտի տապանակը ձեր մեջ, ասում է, չէ, դրանով դուք օգուտ չեք ունենա, եթե ուզում եք, այն օրինակով տալիս է թագավորության գրքում, թե ինչպես անգամ ուխտի տապանակը բերեցին, բայց ավելի մեծ պարտություն կրեցին։ Եթե ուխտի տապանակն իրենց հետ չէր, 4000 զոհված ունեցան, ուխտի տապանակը տարան, 30000 հետևակ մահացավ։ Եվ արդյունքում Աստված հստակ ցույց տվեց, որ եթե ձեր սիրտը ճիշտ չէ, ուզում եք խաչապայտը ձեր մեջ ունեցեք, ուզում եք սրբերի մասունքների բազմություն ունեցեք ձեր մեջ, ուզում եք ամենաշատ եկեղեցիներ ունեցեք, ուզում եք ամենահին քրիստոնի ազգ եղեք, հա, այսպես ասեմ, եթե այս պահին ձեր վարքը, ձեր կյանքը Աստուն հաճելի չէ, այդ սրբությունը ձեզ ոչ թե օգուտ, այլ վնաս կլինի, որովհետև դուք այդ պահին սուրբ մտքի միտք չունեք, այդ ամենը իբրև ձեզ համար, հա, այլ բան է աղբյուրեք ծառայեցնում։ Եվ դրա համար տեսեք հուդային լուրջ այսպես հանդիմանություն է անում, հա, ասում է, ինչքան էլ դու ասում ես, հա, Տերը ինձ հետ, միևնույն է, եթե դու իր հետ չես, կներեք, ճիշտ չի այդպես լինի, և ինչ որ ունես, դրանից էլ պիտի զրկվես, ինչպես Քրիստոս ասում է, չէ, զգույշ եղեք, հա, ինչ որ կարծում եք, որ ունեք, կարող է դա էլ վերցվի, եթե Աստծո առաջ ճիշտ ճամփորդություն չեղավ։ Եվ շատ գեղեցիկ հատվածներ կան հատկապես առակած գրքում էլ, որտեղ նայեք ամեն մի տողը կարող է մի ամբողջ քարոզի բնաբան լինել, նյութ լինել, հատկապես Տերը չի սիրում ամբարտավաններին, հա, ատում է անգամ, այսպես ասեմ, եւ շնորհ տալիս է խոնարհներին, հետո որ մեծ պահքը գիտակցությունն է այն բանի, որ ես ամբարտավան եմ Աստծո առաջ, հպարտ եմ, և իր չափանիշը չընդունելով ինքնաբերաբար իմ ներսում և իմ չափանիշն եմ հնարել, և չարի կողմից ինձ մատուցված չափանիշներն եմ ընդունել ու այո ասել։ Եվ դրանով ինչպես ասում է, շնացակ ու բորնկացակ, ասում է, քարերի ու փայտերի հետ, այսինքն ինձ հետ էիք պսակվել, ասում է, ձեր սիրտը, ձեր հոգին ինձ հետ էր միացել, հիմա թողեցիք ինձ, գնացիք, քանի սիրեկաններ ունեցակ, ասում է, ոնց կարող է լինել, ինչպես կարող է ամուսնացած կին է, թողնի ամուսնուն, գնա ուրիշի հետ լինի, հետո նորից հետ գա, ասում է, արդյոք պղծված չի լինի։ Հա նույն ասում է, դուք էլ ձեր հոգին և ուրիշի հետ եք գնում, այդ սիրո միությունն անում, հետո գալիս եք, ասում եք, արդյոք պղծված չեք, հետևաբար միտքը սա է, արդյոք մաքրվելու պետք չունեք, արդյոք կարելի ասել, դե ոչինչ չեղել, արի մոռանանք, արդյոք պետք չի ապաշխարության սխճման ճանապարհ անցնել։
Հետևաբար այս ամբողջը միևնույն է, ընդհանուր իմաստով մեզ տանում է կարևոր այս հորդորի հետ դառնալ, ինչպես իսրայելացիներին է ասում. Եվ ես կընդունեմ, եթե ապաշխարության անկեղծորեն զղջման ճամփին եք, եթե անկեղծ եք, ցես հետ ասում եմ։ Իսկ եթե կեղծ եղաք, չեմ ընդունելու, իշքան էլ ասեք, բարձրաձայն եք։ Հետևաբար սրտի անկեղծության, սրտի զղջման, սրտի աղաղակի կոչ կա այստեղ։ Եվ դրա համար համեմատություն է դնում ամբարիշտի եւ Աստծո արդարի այս կյանքի իրենց տների միջև, Աստծո իրենց հետ վերաբերմունքի միջև, եւ դրա մեջ հստակ բերում է ճանապարհը ցույց տալու նաեւ կոչը իմաստության ճանապարհով։ Եվ ասում է, իմաստությունը կպահպանի քեզ, կպաշտպանի քեզ, կառաջնորդի քեզ, այդ գեղեցիկ երբ, հա, որ այլաբանորեն մատուցվում է, վերջո առակած գիրք իզուր չէ կոչում, առակներ, որոնց միջոցով խորքային, հա, բոլորին այլ բաներ է մեզ մատուցվում։ Դրա համար այո, ճանաչել, խորանալ, իմանալ, հա, հանճարի խոսքեր են, խոսքի բարդ-բարդ դարձվածների մեջ մտնել ու հասկանալ դրա միջից ինձ ինչ է մատուցվում։ Եվ մի անգամ չէ, որ ասել ենք, որ իմաստության անվան տակ մեզ մատուցվում է Քրիստոս։ Հետևաբար մեր առաջնորդը Քրիստոսը, մեզ պահապանը Քրիստոս պիտի լինի։ Եվ մեզ իմաստություն տվողը և զղջման խորքում այդ զգացողության մեջ, այդ կայծ ավելի բորբոքողը կրկին Քրիստոս է, որ ասում է ինձ մոտ եկեք։ Այնպես, ինչպես իսրայելացիներին Երեմիայի միջոցով Աստված է ձայնում. «Հա, ասա իսրայելացիներին, դարձեք դեպի ինձ, կընդունեմ, հա, վերադարձեք»։ Այսպես Քրիստոս է ասում, հա, «Եկեք ինձ մոտ, բոլոր հոգնաբեկներ և ծանրաբեռնվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ»։ Այսինքն այդ կանչը միշտ միջև հիմա կա, հինգ տակարանում էլ կար, նորում էլ կար, հիմա մեր այս միջավայրին համարժեք կրկին կա, դարձեք դեպի ինձ, և ես պիտի դառնամ դեպի ձեզ։ Ընթերցումները շատ էին, ամեն մեկի հետ կապված բավական երկար կարելի է մեկնություն անել, ուղղակի ձեզ նաև երկար այսպես հա չպահեմ, Աստված պահապան լինի ձեզ, զորանաք Աստծո։ Օրդնյալ լինեք Աստծո սուրբ հոգու շնորհներով, խաղաղությամբ գնաք, և թող մեր Հիսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի։ Ամեն։